հետաքրքրություններ տարածվել, որ փակե հրահանգել են փակ պահել, ինչու՞ մանրամասներ ներկայացրել, ինչով է պայմանավորված եւ ում կողմից է եղել հրահանգ այդպես։ Մեղրի անցակետը չի փակվել, մենք այդ մասին լուսաբանել ենք, մեղրի անցակետը ամբողջ օրը գործել է եւ գործում է անխափան։ Հավանաբար այստեղ հյուրընկալում է տեղի ունեցել եւ վերաբերում է մեղրիում գործող մաքսային պահեստի հետ։ Ապա նշեմ, որ վաղուց դեռևս մոտ 1 ամիս առաջ ստուգումներ են իրականացվել գրեթե բոլոր մաքսային պահեստներում, մաքսային պահեստի ներկայացվող պահանջների պահպանման համապատասխանության ուղղությամբ եւ մի քանի տեղ հայտնաբերվել են խախտումներ։ Մեղրիում գործող մաքսային պահեստում հայտնաբերվել են այնպիսի խախտումներ, որոնք անհամատեղելի են գործնեության հետ եւ իմ հրամանով մաքսային պահեստի թույլտվությունը լիցենզիա կասեցվել, դադարեցվել։ Կշտկեն, կվերանայեն։ Խոսքը ինչ խախտումներ։ Խոսքը վերաբերում է, տեսեք, մաքսային պահեստին ներկայացվող բազմաթիվ պահանջներ կան, հա, այդ թվում ռենտգեն սարքավորումների գոյությունը, արկայությունը։ Կոնկրետ տվյալ մաքսային պահեստում ռենտգեն սարքավորումը չի աշխատել, չի գործել, եւ այլ մի շարք խախտումներ, որոնք արձանագրված են, դրանք այս պահին անգից բոլորը չեմ հիշում։ Այսինքն, եթե իրենք ուղեն իրենց սխալը, նոր Եթե իրենք ուղեն իրենց սխալը, նորից կդիմեն մաքսային պահեստի լիցենզիա տրամադրելու խնդրանքով։ Մյուս մաքսաթներ էլ առաջացել են, այո, այո, առաջացել են, նաև մյուս մաքսային պահեստերում խնդիրներ, որոնք ըստ կարգավորումների ենթակային դրանց ժամանակա տրամադրման, որպեսզի ժամանակի ընթացքում վերացնեն։ Այսինքն խախտումների տեսակից եւ բնույթից ելնելով, նրանք ենթակա չէին դադարեցման։ Ըստ նախատեսված կարգավորումների մեր մոտեցումները հավասարապես։ Եվ ուզում եմ նշեմ, որ անհամապատասխանությունների դեպքում ես կդադարեցնեմ ցանկացած մաքսային պահեստի գործնություն առանց բացառությունների։ Այսինքն նմանատիպ որոշումները անձամբ ձեր կողմից են ընդունվում։ Իմ հրամանով։ Իսկ դա ի՞նչ կարող է հանգեցնել, ինչ որ խնդիրներ է առաջացնում քաղաքացիների համար կամ։ Չէ, ուղղակի բեռները, որոնք որ մաքսաձերծվում էին տվյալ մաքսային պահեստում, պահպանվում էին, պահպանվեն այլ մաքսային պահեստում, ինչև խնդիրները կվերացվի եւ նորից կդիտարկենք ընկերությանը մաքսային պահեստի թույլտվություն տալու հարցը։ Պարոն Հովանեսյան, դուք նիստի ընթացքում, եթե ես ճիշտ հասկացա, ասացիք, որ առաջին եռամսյակում հարկային եկամուտները նախատեսվածից քիչ են եղել։ Եթե այո, ապա առաջիկայում ինչ կանխատեսումներ կան, ինչպիսի պատկեր է սպասվում առաջիկա ամիսներին։ Ձեր տվեք ասեմ, որ դուք ճիշտ եք հասկացել, նախատեսվածից ընդհակառակը ավել է եղել, ինչի վերաբերյալ մենք եւ կառավարության իստով եմ ես ներկայացրել եւ Համուլի հրապարակումներ են եղել, ավել է եղել, այդ մասին շատ ենք խոսել։ Ծախսերն էին շատ։ Ոչ, անցյալ տարվա համեմատությամբ փաստացի կատարողականի, փաստացի հավաքագրված հարկային եկամուտների համեմատությամբ պակաս է եղել եւ ներկայացրեցի դրա պատճառները, թե ինչու են պակաս եղել։ Այո, շահութահարկ, պետական տուրք եւ հարկ վճարողներին ավել վերադարձված գումար, քան նախորդ տարի առաջի եռամսյակ։ Սա այն մեկնաբանություններն էին, սա այն վելույթություններն էին, որոնք մեզ թույլ է տալիս հասկանալ, թե ինչու է այդ բացական տարբերությունը փաստացի կատարողականների միջև։ Եվ այս համեմատականի շրջանակներում պետք է ուշադրություն դարձնել, որ 20 թվականի առաջի եռամսյակը բացարձակ զերծ է եղել համավարակի ազդեցությամբ, հաստատորապես առաջի եռամսյակը իր մեջ ընդգրկում է հունվար, փետրվար եւ մարտ ամիսները, իսկ հունվար ամսում մենք ունենք դեռևս 2019 թվականի դեկտեմբերի, այսպես ասած, հաստացի իրավիճակի արտացոլումը, ինչը բոլորս գիտենք, շատ դրական է եղել, եւ եթե խոսենք ցուցանիշներով, ապա 20 թվականի առաջի եռամսյակին մենք ունեցել ենք 4% տնտեսական աճ։ Այն պայմաններում հերողություն, այն պայմաններում, որ 21 թվականի առաջի եռամսյակում արդեն ըստ նոր հրապարակված տվյալների մենք ունենք 2% անկում։ Այսինքն, տվյալ իրավիճակում մենք իմ ներկայացած հիմնավորումների ֆոնին մենք հավաքագրել ենք նույն հարկային եկամուտները 4% տնտեսական աճի եւ 2% տնտեսական անկման պայմաններում։ Իսկ առաջիկայում ինչ կանխատեսումներ կան, պարոն Հովանեսյան, առաջիկայի կանխատեսումների մասին, առաջիկայի եռամսյակի մասին, երկրորդ եռամսյակի մասին կանխատեսումները եւ հարկային եկամուտների առաջադրանքը բավականին պարտավորեցնող է, եթե հիշում եք վերջերս
կառավարության կողմից փոփոխվեց հարկային եկամուտների սպասումները եւ այն ավելացվեց 40 միլիարդ դրամով տարեկան կտրվածքով եւ դրան համապատասխան ավելացավ նաեւ երամսյակային համամասնությունները հետեւաբար երկրորդ երամսյակի այն է առաջի կիսամյակի կատարողականի ցուցանիշը ինչպես նշեցի բավականին պարտավորեցնող է բայց մենք Ինչքան պետք է լինի ըստ թիվ ասեք, եթե Այո, ըստ սահմանված համամասնությունների երամսյակային դրանց հանրագումարը երամսյակի կտրվածքով նախատեսված է 683 միլիարդ դրամ։ Այսինքն դա 6 ամիսն է ստացվում։ Այո, 6 ամիսն է։ Իսկ անցած մի օր էլ ես Էլիզաբետ Պետրոսյան արդյոք գտնվել է պետք քնչականում եւ ինչ գործի շրջանակում որ թույլ տակ գործընկերոջ հարցին շարունակենք։ Չէ, ավարտենք։ Լավ է, հարցն ավարտենք ու հա։ Այո, գտնվել է քնչական վարձյունում, քրական գործի շրջանակներում, հարցակնվել, այսքան։ Ինչ գործի մասին է։ Դա արդեն պետք է դիմեք նախաքննության մարմնին եւ նախաքննության մարմինը կգնահատի նպատակահարմար է տեղեկությունը տրամադրել, թե ոչ։ Ո՞նն է նախաքննության։ Պետք է քնչական վարձյուն։ Ոչ, դա քաղաքական ճնշում չի կարելի որակել, քանի որ ձեր նշած անձնավորությունը ոչ միայն նախկին մարզպետիկինն է, այլ առանձին ինքնուրույն սուբյեկտ է եւ առանձին կազմակերպայիրավական միավորի ղեկավար է։ Ինչու՞ մինչեւ այս այդ ամենը չեր իրականացնում։ Գիտեք, բոլոր համընկնումները դուք փորձում եք կամ հասարակությունը, հանրությունը փորձում է մեկնաբանել քաղաքական ենթատեքստերի ներքո։ Իսկ նախկինում դուք տեղեկություն ունեք, հրավիրվել են նշված անձին հարցակնույցների թե ոչ։ Ունեք այդպեսի տեղեկություն։ Հրավիրվել են։ Այո, հրավիրվել են։ Բայց ինչու՞ պետք է տեղեկություն։ Շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, եթե կարելի է թեմայով մի հատ ուստակեցնող հարցեր եւ դուք ասացիք, որ պարտավորեցնող է, դա նշանակում է, որ անցած տարվա առաջին 6 ամսյակից ավելին են ակնկալիքները եւ եթե այո, ապա ինչքան են ժամանակ։ Ակնկալիքները անցյալ տարի փաստացի կատարողականը եղել է 680.3 միլիարդ դրամ։ 6 ամիս, այո։ Իսկ ներկայիս առաջադրանքը 683 միլիարդ է, 2.7 միլիարդ դրամով կանխատեսումը ավելին է նախորդ տարվա փաստացի կատարողականից։ Սակայն ի՞նչն է դրա հիմքում դրված, այսինքն ո՞ն ինչի հաշվին պետք է լինի։ Պետք է լինի վարչարարության։ Այսինքն կորոնավիրուսն է պատճառը։ Չէ, տեսեք, մենք խոսում ենք անցյալ տարի փաստացի կատարողականի մասով, իսկ այս տարի կանխատեսումների մասով։ Կլինի երկրորդ երամսյակը կավարտվի, նույնպես խոսենք փաստացի կատարողականի մասով։ Համարյա դեկանից հարցեր ես տամ նոյեմբերի 18-ին Նիկոլ Փաշինյանը հրապարակեց ճանապարհային քարտեզ, 13 կետով նշված էր տնտեսական ակտիվության միջավայրի վերականգնում։ Դուք որպես ՊԵԿ նախագահ ի՞նչ կարող եք ասել վերականգնվեց տնտեսական միջավայրը։ Դուք հարցը ճիշտ չեք ինձ Հարցի պատասխանը ես չէ որ պետքա տամ, իսկ եթե այն գնահատականն եք ուզում իմանալ, ապա ես մեկ անգամ առիթ ունեցել եմ նշել, որ դատելով մեր կողմից բարվող վիճակագրությամբ եւ ցուցանիշներով, ապա քայլերը դեպի վերականգնում են գնում, թե երբ կլինի վերականգնումը կամ որ իրավիճակը մենք կգնահատենք վերականգնված, դա արդեն ժամանակը ցույց կտա։ Գնահատական վերականգնումը 76% անդինում է։ Խնդրում եմ հետևեք, 76% 20% հետևել վիճակագրական տվյալներին, դա բարդ բավականին մեթոդաբանություն է եւ նորից եմ ասում, նշված հարցի հասցեատերը ես չեմ, ես կարող եմ իմ կարծիքն այդ դեր։ Շնորհակալություն։ Քարի